Էրմինե, այդ ավտոն ձեր տունն ա եկել, մեր թաղից, հա։ Չէ, բա գտնենք ով ա, թող հանեն, ինչ են կարին էստեղ։ Սեն վերևի բիսեդկեն ով ա քանդել։ Մի հատ խի չեն ասում, մենք էս թաղում ով ենք, բնակիչ ենք, չէ՞, մի հատ մեզնից հարցնեն։ Վաղարշակ, գարաժդ վաղը չլինի, չզանգեմ որտեղ պետք ա։ Հանեք տարեք, էսի բանը, իմ երեխեքը պիտի խաղան ստեղ։ Էս ինչ թազա food corner, Մետաքս food corner։ Հասմիկ, մի հատ արի գնանք տենանք, էս ինչ են թազա բացել, բանա, էլի շարժունակ փողոց են տեսել, էս Մետաքսի փողոցը, բացենք փող աշխատեն։ Նախ խնդրեմ մի հատ ձեր ՀՎՀՀ բիզնեսի գրանցման բան, այդ փաստաթղթերը ներկայացնեք, երկրորդ սենց մեծ մենյու ունեք, ոնց հասկանում եմ, մեզ որպես բնակիչ մի հատ հյուրասիրություն կազմակերպեք, մենք հասկանում։ Խնդրեմ, այս ձեր լոգոն, որ ստեղ եք կպցրել, մի փոքր ներքև իջացնեք, իմ բնակարան, պրոստը սպալնաս էս կողմն ա, լույսը ընկնում ա գիշերը, երկրորդ հարկ էլ կա, մենք ստեղ ենք նստում, խնդրեմ ստե մոտեցնեք։ Հենց հիմա ուտում եմ, աստվածային ա, Էջին, իմ կարծիքին են սաղ պովրները սպասում, ասեցի դե ես բնակիչ եմ, ես մի հատ փորձեմ հասկանանք, մեր երեխեքն են գալու օգտվել։ Խոսացել եմ հետները, ամսի 22-ին բացումն ա գլխավոր, լիքը մարդ ա լինելու, ստեղ հյուրասիրություն, DJ ա լինելու, մեզ վաուչերներ են տալու, որ կարանանք զեղչով մեղչով հաց ուտենք, ասել եմ Մետաքսից սաղ գալու են։ Всё, ամսի 22-ին մինիմում էս մի երկու շենքը ես իմոնց կասեմ կգան, մեկ էլ եթե բլոգեր բան եք կանչելու գովազդի համար, խնդրեմ ինձ մեզ զգուշացնեք, էլի, ամեն մեկին չենք թողում մեր բակում ինչ որ բաներ նկարեն։ Ես գնացի, շատ լավ է։ Էսի էն կողմը դրեք, ավելի հարմար կլինի էն կողմը։